Մոստովից Վլադիմիր Պուտինի ցինաղբեր սապրոտեստո արձիար ձելդեբա դայիկավե Մոստովի ամ լոզունգիտ քալաչի ցենտրի ասե մետի ախալգազրդա շեիրդիբա Պուտինիս մարտվելոբի թուրքմաղոփիլո մոմիտինդեբի արձիեբիս մոծqbաս ყოველდღე აპირებენ დემონსტრანტების განცხადებით ისინი სამართალდამცველებთან კონფლიქტს მაქსიმალურად ერიდებიან და მოთხოვნის შემთხვევაში სხვა პარტში რა დაინაცვლებენ Խաղի պոզիցիաս մշիդոբիանի պրոտեստիտ գամոխատավս, այս մտարոբա առալեգի տիմուրի է, չույն պուտինիս դիկտատոր ու ռաժիմ սվեցինա աղմդակեպիտ, հիտոլ չույնգա զու ամրավի պրոբլեմը ակս, կանատլեպիս ռեպորմա, գարեմոս դաց Չերջերովի տակսիած կնարատ միուդինարյովս ինսե չանց տիտքոսմ թարովամ խալխիս դարբեմա գադայի պիքրա, ալբա դայի խալեն ձալատովի թատկան խալխի մայն ծիքրի բեպա դայրդի մոյդրի դան մեորեզ է գադատիս։